սիրելի եղբայրներ քույրեր, որ նեղություն ունեի մի քիչ տանը, չան են հարցակվում, ա չէ գիտեք, այդ ժամանակ, ասմա բախի ասեն, բախի անեց, բայց տերը իմ սրտիս մեջ դրեց, այդ նեղության ժամանակ, ես ասի պտի փառաբանություն գրեմ իմ Աստծուս, եկա աղոթեցի, գրի չարա ու նստեցի, փառքի Սուսի, չարա միշտ պարտվում ա, երբ որ մենք տիրոջն ենք ապավինում, միշտ պարտվում ա, փառաբանություն Աստծո, անվան փոր և ողթու և ողքու սրբու ամեն, փառ գոհություն, օրհնաբանություն, հորը ողթուն և սուրբ հոգուն, միասնական սուրբ երրորդություն, յուր հազար փառք մեր Աստծուն, ալելույա, սաղմոսներ անհոն սրտաբուխ, գոհաբանություն ծնծղաներով զրնգում, քնարով ու տավիղով երկեր քաղցրահնչում, անհատնում փառքեր մեր Տեր Աստծուն, օրհնեցեք Տերոջը երկինք ու գետին, օրհնեցեք Աստծուն արեգակ ու լուսին, օրհնեցեք արևելք, արևմուտք, հարավ ու հյուսիս, պաշտեցեք մեր Աստծուն գետնից մինչև երկինք. Աստծո սերը մեծ է և անհուն, սուրբ է, սուրբ է, սուրբ է իր անուն, նա Տեր է և Աստված հրաշանուն, ողջ տիեզերքը Աստծուն է պատկանում, օրհնեցեք, գովեցեք մեր Աստծուն, նա է կյանքը անմահ և սուրբ սերը անհուն, սքանչելի է արդար և սուրբ, անչափելի է նրա ողորմություն, սիրեցեք, գովեցեք մեր Աստծուն, պատմեցեք նրա հրաշքները բազում, փառաբանեցեք զորություն Աստծո, նա հզոր է, միակն է ողջ տիեզերքում, երգեցեք բարձրաձայն գովքն Աստծո, շեփորով, թմբուկով պաշտենք անունը սուրբ, երկրպագենք, օրհնաբանենք ցնծությունով, սուրբ և անմահ պատարագի քաղցրությունով, պարենք բոլորս Դավիթի ուրախությունով, ուս ուսի տված քայլենք խաչի ճանապարով, օրհնենք, փառաբանենք սուրբ հավատքով, մեծարենք մեր Աստծուն գոհությունով, անհամբերը սպասում ենք մեր Աստծուն, նա գալու է իր փառքով անհուն, նա մեզ տանելու է իր հանգիստը սուրբ, պիտի ապրենք հավերժ Աստծո սուրբ դրախտում, ամեն։ Տերը փառավորվի։ Ամեն։ Հանընդհոր և որդվո և հոգվույն սրբո, ամեն։ Ճիշտ ասած, այսօր խոսելու ենք անցյալ չորեքշաբթվա նյութը, որ ձեզ շատ հուզեց։ Ես էլ հուզվեցի, որ մենք բարդ բաներ ենք երբեմն քարոզում և տեսնում ենք, որ մեր եղբայրները, քույրերը պարզ հասարակ բաները այդքան էլ չեն տարբերում իրարից։ Տերը թող ինձ համապատասխան շնորհք տա, որպեսզի կարողանամ սրտիս մեջ դրածը ձեզ հայտնեմ։ Էլի սկսում ենք Հովանու ավետարանի 3:16 տնից։ Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որով նրան հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետև Աստված իր որդուն չուղացկերց աշխար, որ աշխարը դատի, այլ որ աշխարը նրանով փրկվի, նա ով հավատում է նրան, պիտի չդատապարտվի, և ով նրան չի հավատում, արդեն դատապարտված է, որովհետև չհավատած Աստծո միածին որդու անվանը, և սա է դատապարտությունը, որ լույսն աշխար եկավ, մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, որովհետև իրենց գործերը չար էին, քանի որ ամեն մեկը, որ չար է գործում, ատում է լույսը, լույսի մոտ չի գալիս, որպեսի իր արարքները չհանդիմանվեն, իսկ ով ճշմարտությունն է անում, լույսին է գալիս, որպեսի իր արարքները հայտնվեն, թե դրանք Աստծով են կատարվում, ամեն։ Մենք չենք կարա հոգևոր կյանքի մեջ առաջ գնանք, եթե այս բաների վրա կասկած ունենանք, օրինակ, Աստված
իր միածին որդի տվեց, ով նրան հավատա հավիտենական կյանք ունի։ Տեսեք, անցյալ անգամ ինչ եղավ, մենք ես համարը վերցրինք, դուք ասում եք, ես հաղորդությունից հետո մեղք եմ գործում։ Եհա մեղք գործիս, դե տես բաներ չի գրած, ինչ հաղորդություն, ինչ բան, մենք լրիվ ուրիշ բաներից ենք խոսում։ Ուրեմն Աստված ինչ արե, Աստված տիեզերքում խաչը ու Հիսուսն է դրել, ով որ նրան հավատա հավիտենական կյանք ունի, եթե դու հավատում ես, հավիտենական կյանք ունես։ Միակ վիճելի հարցը հավատքի հարցն էր։ Եվ մենք այդ օրը մանրամասը խոսեցինք, այսօր էլ շարունակ ուզում ենք խոսենք։ Հավատքը, ես հավատում եմ, այտենց չի։ Հավատքը բանավոր մի բան չի, հավատքը կյանքի հարցը։ Եթե ես հավատում եմ, Հագոբոս առաքյալը պարզ ձևակերպում է, ասում է դևերը, հիշում եք, հա, սատանաներն էլ են հավատում Աստծուն, եւ նույնիսկ հավատքից բացի սարսափում են Աստծուց, հիշում ենք այդ տեղը։ Ուրեմն այն հավատքն է էական Աստծո առջև, որը սիրով գործադրվում է, որը իմ կյանքը փոխում է, ինձ նորոգում է, ինձ թարմացնում է, ամեն օր նորոգում է ինձ։ Ուրեմն ես մեր հենման կետը սա է, որ ով որ հավատա Հիսուսին, հավիտենական կյանք ունի։ Սրանից ավել խոսքեր, որ դուք խոսեք, շատ մեծ մեղք եք գործում։ Եթե դուք սրտանց հավատում եք Հիսուսին, դուք հավիտենական կյանք ունեք։ Սրա վրա կասկածողը նշանակում է Աստծո խոսքի վրա կասկածում։ Եվ ես մարդը Աստվածաշունչը կարդալ չգիտի։ Մենք կարդում ենք Աստվածաշունչը, ինչ գրած է Աստվածաշնչի մեջ, հատ-հատ ընդունում ենք, որովհետև սա մարդու խոսք չի, հապա Աստծո խոսք է։ Այո՞։ Ուրեմն դու սրանից հետո պետք է ունեն իմանաս, որ դու հավիտենական կյանք ունես։ Ինչ գիտեմ, որովհետև դու հավատում ես Հիսուսին, եւ քո հավատքը ծնոտի չի, քո հավատքը օրի-օր քեզ փոխող հավատք է։ Այո՞։ Չպետք է կասկածենք, տարբեր բաներ չպետք է բերենք խոսենք, ոչ, մենք հարցերը լուծեցինք։ Եթե որևէ մեկը հիմա սրտի մեջ ինչ-որ հարց ունի այս բանի մասին, խոսենք, որպեսզի կարողանանք առաջ գնալ։ Համեցեք, ի՞նչ կարծիքներ ունեք, ի՞նչն եմ սխալ ասել։ Երբ որ մենք այս քարոզը անում ենք, մարդիկ գալիս են, ասում են, ես հավատում եմ, ի՞նչ անեմ, ասում ենք, դարձի արի, մենք այդ մարդկանց ասում ենք մեղքերդ պատմի թվարկի, ոչ, ինչի համար, որտեղ սա դարձի աղոթքա, չէ, դարձը ինչա, ես մեջքս ձեզ եմ արել, հիմա դարձի մեկ է, շուրը մեկ է ձեզ, եսի կոչվում է դարձ, շուր գալ, հա՞։ Դուք լսել եք եղբարակցության մեջ, երբ որ մեկը դարձիա գալի, ասենք, նստի, ինչ հիշում ես պատմի։ Ձի չար բանա։ Սա կոչվում է դարձ, եթե սրտիդ մեջ հավատաս, եվ բերանով Հիսուսը Տեր խոստովանես, ինչ պիտի անես։ Բերի փրկվես, վերջ։ Երկրորդ, նրանք, ովքեր դարձի են գալի, ապաշխարում են, սրտի մեջ հավատում են, բերանով Հիսուսին Տեր են խոստովանում, այո, մենք ինչ ենք ասում, ասում ենք, լսի, դու մկրտվել ես, ասում ենք, ի՞նչ ա, պետք է կնքվել, հա, 90% այլ տենց են ասում, չէ։ Եկա մարդը այմար, չգիտի մկրտությունն ինչա, կնունքն ինչա, բայց լավ է տենց, որ ասմա, ասում ենք, այո, բախի պտի մկրտվեմ, ասում ենք, ոտև Հիսուսն ասեց, նրանք, ովքեր հավատա և մկրտվեն, բայց այդ բանից հետո ենք ասում, արդեն հավիտենական կյանք ունի, հավատքի դառնալուց հետո ասում ենք, նրանք, ովքեր
Հավատան եւ մկրտվեն, հա, պիտի փրկվեն։ Եվ ես մարդը բացատրում եմ դժվարը մկրտությունը։ Կարճ մկրտությունն է սա, որ մարդը մկրտում է Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Այսինքն դավանում է, որ Հիսուսը Աստված է, Սուրբ Հոգին Աստված է եւ Հայր Աստված։ Ճիշտ է։ Եվ այդ մարդը, որ մկրտվում է, նոր եկեղեցի նրան հաղորդությունը տա։ Եթե ուշադիր եք, սարկավակները կամ եկեղեցու պաշտոնյաները, որտեղ մասսայական եկեղեցին բոլորի առաջ բաց աչ, մեծ մաս մի մասին չեն ճանաչում, ասում են՝ դու մկրտված ես, հիշում եք, հա՞։ Որտեղ չմկրտված մարդը ինչ չի կարանի։ Այո, չի կարելի, որ հաղորդություն առնի, այն ինչ չի կարանի, չի կարա ապաշխանության կորրտով անցնի, խոստովանություն առնի, հետո էլ ինչ չի կարա պսակրնի, չէ՞։ Ոտի մկրտվես, որ եկեղեցական առավելություն չէր է տարվել։ Տեսեք, մենք ինչքան խառնել ենք ամենի ջիրը, շինեն սարքել։ Եվ այսօր դժբախտաբար մեր տնեցիները, որ դարձի եկած չեն, ինչ են լսել, գիտես։ Բայց գնամ մեղքերս պատմեմ, մեր հարևանն ասում է, քահանայի մանրամասը պետք է խոստովանես, ըմը տես մարդը էլ դարձի չի եկել, հլը Հիսուսի հավիտենական կյանքը չունի, Աստծո Սուրբ Հոգին իր մեջ չի, հլը չի գրանվել Քրիստոսի արյունով, հա՞։ Այո, ուրեմն հայ եկեղեցու կարգը սենց է, որ մկրտվելու դիրը շաբաթ առաջ։ Եկեղեցու շատ հեռու, ոտի մարդը ծնկի գա, դու էլ արել ես, ի՞նչ կարել։ Բայց հանդետ եմ, որ քեզ ասել է, դլը ժամանակը չէ, դե միրոց է, դեց եմ ասել, բասել չէ ուզում է, ոտ կարա դրա դեմ նարնի։ Ես ժամանակը հետո է չէ։ Համլիկ ճան, մկրտվել է ինչ ուզում։ Կրկրվել է, դու կվիրին գա, ոտև քահանան, իմ որ մկրտվողը գալիս է իրապոս, Հարիքովա, ձերս ես տելումա, ասում այս Մորիսը գնված Հիսուսի արյունով եկել է մկրտվելու։ Այդ Մորիսը եթե անաստված է, ոնց է գնվել Հիսուսի արյունով։ Եվ այն չեմ ասել։ Չէ, ուզում ասել։ Սա կյանքներս են պատաշվում։ Հիմա ես չեմ ուզում տարբեր բաները խառնես, մի քիչ հետո դրա մասին խոսեմ։ Հիմա ինչ չի հասկացել։ Էստեղ ամբաշխարհն ու մկրտվելուց հետո ապաշխարհը։ Հիմա ինչ խոսեմ, բարբերների եկեղեցական կարգը։ Ուրեմն նայեք, դուրս է գալի, միակ նորից կարդա։ Աստված այնպես սիրեց աշխարհը, իր միածին որդուն տվեց, ով որ նրան հավատա, հավիտենական կյանք ունի, այո։ Երկրորդ, եթե ես սրտիս մեջ հավատում եմ, բերանով խոստովանում եմ, հա, ես ինչ եմ ըլնում, փրկվում եմ, դրանից հետո սկսում է իմ հոգևոր կյանքը, եւ եկեղեցին հոգևոր կյանքը շարունակելու համար ինչեր ա դրե, ինչ են կու, խորուրդներ, չէ, գլխին գա։ Հիմա ես մեր երեխեն չի ծնվել, ես քեֆ եմ անում, քեզ անում, երեք ամիս հետո կարող է երեխեն ծնվի, երեք կարող է չծնվի, միշտ երեխեն ծնվելուց հետո են երեխուն լողացնում, բան ճիշտ է, չի կարելի ասես հիմար բաներ արել, եւ ճիշտ քրիստոնյաները ճիշտ նրան նման են երբեք, ուրեմն երեխեն որ ծնվում է, հավատքով է ծնվում, ճիշտ է։ Եվ ես հավատը, ինքը հավատում է Քրիստոսի, Աստված տվեց իր միածին Զոհը, պատարագ արել, չէ՞, Քրիստոսի միածինը, ով որ նրան հավատա, հավիտենական կյանք ունի։ Եվ ես հավիտենական կյանք ունեցողը, որսում ես հիմա նրանց, բուն չարչարանքը ծնողների սկսում է երեխուն ծնվելուց հետո։ Երեխեն քորին է շատ հետ դավազ դու միրան։
չէ, ասումա, այնքան լավ են, ոնց որ մորս փորում, է հիշում ես մորը փորում ինչ էր։ Ասիկա յանի հոգսը ցավ չունեմ, էլի, չէ՞։ Տենց է, չէ՞։ Ինչի՞ համար, որտեղ ամեն հոգսը ցավը տեղափոխել եմ մամայի վրա։ Ճիշտ է։ Դուք այսքան է պատկերացրիք։ Հիմա երեխե որ ծնվում է, տեսեք ինչ դժվարությունները։ Ես ծննդյան դժվարությունները չեմ ասում, մնացած ոդի հացնաս, ոդի ջուրտաս, ոդի վիտամիններ տաս, եսի մինչև ոդի տաս, ովացես, ովացես, բակով գողես, պատկերացրես, ընդես բանը չկաչ ծնվացի։ Մենակ գիշեր է չէ, ծելեք է, այո, մեր գյուղում այդ հայտնի պատմությունը պատմեմ, մեր գյուղում այս ծնողները միան մետասը տղա են, սրան շատ են քննադատում, այդ տղա ասում են, մտեց մի արա, ես մերը քեզ պատհատվե բանը արեք, իր ես այս պատմում են, ես տվեն գնաց երկու վետրու կատրա արեն, մերը տվեն որ արջովնի աշկը, թե թման տավածով կատրա, այսինքն այդ կատրը տենց չի տվել, իրա ճանդակից է տվել, եվ այդ սեր է տվել այդ մերը երեխում։ Այդպես մեխանիկական բաներ չեն, դրա համար չեմ ասում, դուք էլ բանտում եղել եք, թե չէ, բանտարկյալները ինձ բան են սորսում, աստվածը ոչ մեկին չասես, հավատում ես, թե աստված կա, թե չկա, ստե սա հավատում են աստծուն, այլում հավատան, եկեք ասես մամաներին եք սիրում, ոչ մի բան են, ուրիշ ոչ մի բան, սաղ աշկների գրողն էին, փուշն էին։ Այսինքն, մենք պետք է այս բանը հասկանանք։ Հիմա ես ձեզ մի հատ ուրիշ բան պատմեմ։ Հայ եկեղեցու մեջ, երբ որ ես մկրտում եմ, քահանան իմ մասին հայտարարում է։ Զաքարիան համլետ, իր հորանը բարմիկա, հորանը աստղի, լսում ես, ծնվել է 1947-ը թվին։ Ինքը ասում է, եկել է մկրտվի և հիմա արդարը համարվում։ Հիմա դու ինձ կասես, բա չէ որ ես դրանից հետո մեղք եմ գործում։ Ինձ ինչ, եկեղեցին ինձ արդարը համարվում։ Ինչ է, որովհետև ես առնվել, գնվել եմ Հիսուսի արյունով, ես իրա սեփականությունն եմ։ Դե չի գրած, մկրտվել և ինչ անել, արդարը։ Տեսեք ուրեմն, ինչը համարում ինձ Աստված այդ պահից։ Կամ էլ ասենք, տես դու դարձի գալուց հետո ես մկրտվել, որը ճիշտ ընթաց կա։ Ես էլ մկրտվել եմ 5 տարի հետո եմ ապաշխարել։ Մարդկա երեխա ժամանակ մկրտվելը աշխարհի այլանդակությունն է նա։ Երևան համարյա սահը մկրտված է, չէ՞։ Ինչ են անում, որը դես ինչ ես փոխում։ Հայհոյակ բան, դու մտածում ես դրան կոդի երկինք գնան։ Դժոխքը իրական մի վայր է, և դժոխքի կրակը մեր երեց և հայրներն էին ասում, մարդ էին իրա հետ կանում է։ Դու ոնց կարաս մեր քրպես, հոգի քրպես երկինք գնաս, դրանք սա դժոխքի մեջ կապակներու են։ Եվ դրանք դժբախտաբար կարանալն են մեր երեխեքը, մեր հարազատները ու մեր բարեկամները։ Երկրորդ, երբ որ ես մկրտվում եմ, եկեղեցին ինձ հայտարարում, ասում է Զաքարյան համլետ, հոր անունը Գառնիկ, որ անունը Աստղիկ, ծնվել է 1947 թվականին Երևանում երրորդ մասում, հա, ինքը սրբվել է մեղքերից, չի ասում մաքրվել է, սրբվել է։ Ուրեմն, երբ որ ես այդ մկրտության կամ մկրտվել եմ, կամ վերականգնում եմ մկրտությանս ուխտը, հա, Աստված իմ մեղքերը ուրիշ ձևի է նայում։ Ես քեզ հաստատեմ, օրինակ, հրեական տանը զոհ է դառնում, անասունը դնում էր, ձեռը մոխում էին, հա,
Հետո դի գնալ իր աստուն, չէ՞։ Դի գնալ սկաց իր աղջիկ է, դե ցանկանը դերի գրած ողանել։ Սրբավել է մեկը, այսինքն ծածկոց էր Հիսուսը մեր տաղանակի մեջ չեն բացել։ Իր խաղություն և իր թողությունն էր այս։ Ներքերի թողությունը մենք ստանում ենք, որպեսզի հավատքի կյանքի մեջ աճենք։ Այո՞։ Բայց խաղությունը ծածկոց է, իշտեք, որ ծածկեցի կրկը։ Հա, նրդուր շորը։ Հա, ես հիմա քեզ նայում եմ, ես ժողովը ասմա, դու ինձ մատների տարանքով ես, չէ՞ նայում։ Հիմա ես նայում եմ ձեզ, ուրիշ ձևով, ես շալի միջոցը, այսինքն Աստված մեզ սկսում է նայել իր որդու արյան միջոցը։ Ես մի հատ ընկերուն էի, Մազանի մարդ է։ Որ ստադիոն գնացինք, ասես տենը մեզ, ասի ինչը։ Ասում է, ով որ մկրտված է, երկնքի հետ կապ ունեն։ Տենը մեր էլի, տեսանող էր։ Մենք չենք տեսնում։ Այսինքն երրորդ, երբ որ ես դարձի եմ գալիս, Աստծուն եմ մոտենում, Աստծուն եմ նվիրում, երբ որ ես մկրտվում եմ, կամ վերականգնում եմ դարձի գալով, ապաշխարելով վերականգնում եմ մկրտությանը սուխտը, Աստված ասում է, ազատվեց դևերից, հիշում եք, սատանայի զորքից, այո՞։ Ուրեմն իմ վրա կարան թուխտուկ իր արածներ, իմ վրա հաստատ արել է կարանջեքում։ Շատ ծանր հիվանդ էի, իսկույն դարածը։ Ուրեմն դիվայի զորությունները կարան դրսի ծրնեն, ներսի ծրնեն, այդ բանը կամ մկրտության, կամ մկրտության ուղտը վերականգնվելով, ի՞նչ ես անում, դրանցից ի՞նչ ես անում։ Եվ Աստված ի՞նչ ասում մկրտելու ժամանակ, բայց ասում է մի հատ պայման կա, դրանից հետո դուք պտի Աստծուն ծառայեք։ Ինչ են նշանակում Աստծուն ծառայել։ Աստծուն ծառայել նշանակում աղոտ քանել Աստծուն, այո։ Ամենակիչը քանի անգամ։ Երեք անգամ։ Ո՞վ ասաց երեք։ Ճիշտ է։ Մի քիչ քիչ էր Դավիթն ասել 7 անգամ քիչն է։ Հիշել եք գրանը։ Ուրեմն մի քիչ քիչ կա, քիչ կա։ Ուրեմն 3 անգամ ես պետք է աղոտ քանեմ։ Պաշտոնական աղոտ։ Բայց ես կարող եմ 13 անգամ անեմ, բաթա։ Չէ, բայց 3 անգամ ես պարտավոր եմ, այո։ Ուրեմն ես ծառայեմ Աստծուն, ի՞նչ է նշանակում։ Ես ծառա ի՞նչ է, ծառայով գիտի ի՞նչ է։ Ես գնացել եմ մեկի տուն ծառա։ Մարդուն ասում եմ, հրը մեյատ ես հատակը մարդի, ինքը պտի ինձ ասի, հետեց միան կանցես դուս է նալ, ծավան ինչ ասում, իրա կանքը չունի, աշխատում է տիրոշ կանքը գործատրի, դու ինչ ասիր, հիշում ես սովետակույր, ասիր, բա գործերը, երբ որ տիրոշը տենում ես, դու տենում ես, որ համդետը Աստծո ասածներով չի շարժում, ասպես էսի ինչ է հոգան։ Ձեզ պատմել եմ, չինական ապրանքը, որպես գնա Ամերիկա, 14 հատ ոտեկա է ասում, մանկական խաղալ, 14 ծրմանց ստուգմա, իրար հետ կապ չունեցող հիմնարկներ, դրամար Ամերիկայից ու չինական ապրանք է ծաղմեն, ընտիր, դրանմանը չես ճարի, ու էշյան, Հա, լսեն ինչ եմ ասան, ուրեմն մերոն ոչ մի ոտեկայով չանցացն են բերը։ Կաշին ես կուրկում է, երեկ են հարվում է տեսել եք, հա։ Ես մի երկու իրեկ անգամ կարկատել եմ կոշիկ, մուշիկ շուտ։ Այսինքը, երբ որ դուք տեսնում եք մեկը Աստծուն ծախոսում, և ինքը Աստծուն չի ծառայում, ինքը Աստծուն հրամանները փախնում է, խուսափում է, ի՞նչ ես ասում, ով ասում ես, եսին ուրիշ բան, ես չեմ հասկանում ի՞նչ է, չեմ էլ ուզում հասկանա, հաջող, կամ էլ ասում ենք, դու
պետքա քարծիկս, դու պետքա աշխարհս, այո՞։ Էդ մարդը։ Այո։ Ապոքի թեորը ասացի, օրինակ ես առողջ ինքն եմ հաստատում, իսկ օրվա ընթացքում աչքաչ ամեն բանի ասաշյացն կարճու երկա։ Չէ, չի նկարող։ Ներող։ Երկու հոգի գնացի աղոթքի, հիշում ես, մի հատ տղա գլուխը կախվեց, հիշում ես, մեղա, այդ չի ես է հել, Հիսուս ասում ես, մարդեն ես, լավ երկար սիրուն աղոթ կար ես, հետ մի երկու բարը, որ ես սուշտանց ասեց մեկա։ Սրկած դու ասի երկար աղոտ, հանգով աղոտ, զիլ աղոտ, որվածի լարջ մարջ չկա։ Բայց պաշտոտական աղոտքի ինչը, որ ես ավետարան կարթան, այո, որտև եթե ես կտտում եմ, որ ասպազաշուն չէ, աստծո խոսքնա, ու չեմ կարթըմ, հա, ես մազալու մարդ եմ, մեղքը քիչ բանը, եթե ես կտտում եմ, աստվածաշուն չէ աստծո խոսքը դա, ու ես չեմ կարթը, ով եմ ես։ Միշտ լավ բառ ես։ Ոտեկան չի պաստողը։ Սուրբայրին է ասում եմ, որ որ մենք կարթում աստված ամեն է խոսում, որ մենք ավանում է խոսում, մենք են խոսում ասում։ Այո, ասա Մորիս։ Կարը, բա աստվածա պատվիրըմ, չէ, ասմա, դու ասմա ուր օրինաց գրքի մեջ, ասմա ուր որ գնաս, քոտիրոչ անունով մարդկանց օրհնի, ես էլ աղոտք։ Շատ կարևոր է, որպեսի մեր մտացողությունը փոխվի։ Բայց մի բան կա ասմա, բոլորը տես բանը իմացեք, ես ինչ ասմ, նա, ով տեր Հիսուսին հարություն տվեց, մեզ էլ Հիսուսով հարություն կտա, ձեզ հետ կներկայացնի իր արջևը։ Ուրեմ է ես, իվ ստեղ ես դահլիճում եղած անկեղծ բոլոր հավատացյալներիս, աստված ինչ անելու, հարությունը տալու Քրիստոսին, հա, սրա վրա կասկացել է շատ վատ տեղ կարա մեզ տանի, այո։ Եվ ասում է, իրա արջև պտի կարողանա կանգնասնել, մի քանի տեղ ուզում եմ կարդամ ու ավարտենք։ Ես հրյաներին, եվ որ Հիսուսն ասում էր, ես ձեզ ազատություն եմ ուզում քարոզեմ, սրանք ասում են, բայց մենք շատ ազատ ենք, տեսեք ինչ է ասում։ Հիսուսը պատասխանեց նրանց, ճշմարիտ եմ ասում ձեզ, ով մեղք է գործում, մեղքի ծառա է, ծառան հավիտյան չի մնա տան մեջ, բայց որդին հավիտյան է մնում, ուստի եթե որդին ձեզ ազատ դարձնի, դուք հիրավի ազատ կլինեք։ Ուրեմն, քրիստոնյան կարա Աստծուն անկեղծ սրտով աղոթք անի, ասի Տեր Աստված, դու ուժ ու զորություն ունես, որպեսի ինձ ազատ դարձնես, որ ես այլևս մեղքի չծառա եմ։ Իսկ ինչ բանա եկեղեցու խորհուրդները։ Եկեղեցու խորհուրդները քրիստոնյայի կյանքը օրհնաբեր դարձնելու միջոցներ, օրինակ մենք դրա համար ճաշում ուտելն ենք, չէ՞ կապե, քանի տարիա մենք կոմունիզմի պահպանից տպում ենք, ինչի համար, որպեսի մարդիկ կարդան Աստծո խոսքը համապատասխան տոնի հետ յուրացնեն, եվ եսի շատ օգտակար է իրանց, եսի եկեղեցական կարգեր է, չէ։ Օրինակ եկեղեցին գտնման, որ ամուսինները պտի պսակի խորհրդով անցնեն, պսակի խորհուրդը շատ լուրջ բան է։ Ընդ ի՞նչ ասում, հիշում եք, ո՞վ է հիշում, ասում է տղամարդիկ, հիշեք, եսի ոչ ոք չի հիշում, ասմա դուք ձեր կյանքը պատի դվեք ձեր կնգա համար, ոչ մի չիչ, կնգա բաներ է։
Մեզ կանչեց, որ գովախ իրա, ասի բայց այդ հնազան դրելը քո համար չի գրած, կնոջդ համար է գրած, քո համար գրած է, որ կյանքը պետք է զոհես կնոջդ օգնելու համար, տեսեք, մենք էսի ինչ ենք անում, էսի անցնում ենք դրան, դառնում անցնում, ուրեմն շատ լուրջ բան է, օրինակ ես կարամ ճառեմ, թե ես ինչքան եմ Վարդանեսի, հա, ճառը իրան էլ պետք չի, ինքը իսկ ու իմանում, նանատ երեխեքը, փոքր երեխեքը, դու ինչքան ջանջան ես անում, ինքը սկում է, եւ ծավալ ես թե չէ, շունիկի նման է, չէ, երեխեքով չի կարող անալիզ անել, զգացողությունը կա զգացողություն, դրա համար երեխեքը պապիներին, տատիներին են շատ սիրում, գիտես թե որտեղ պապիները տատիները մուրճ ունեն, դա երեխեքի շատը սիրում են անշարժ. Ուրեմն տեսեք մի հատ շատ հետաքրքիր բան կա այստեղ, որ եկեղեցական խորհուրդները մենք մարդկանց չգնանք պատմեն, օրինակ մարդը ամուսնանում ասում են, բսական են ես, ինչ մենք չի ասը, հարա հավատք ունեք, ձեր ընտանիքը հավատքի վրա, այսօր սա Հայաստան բսական է, չէ, քանի տոկոս են բաժանում, ոտեմ աման ասմա, կնա, վատկելի կգս։ Են որը մեկը իր աղջկանից ա պատմում, 20 հած քանի տարեկան աղջիկը, սմա երեք ես ճաշեքը չի միտի, չայ չի ճանը պատպաստում, մի չայ կամ ասեք միչը, ասյունի կորոնը մասմ, հա վարե դտես երոմա, այսինքը, այդ երեխեի մեղք չի անմար, բայց դու այդ երեխում չաշխատ ասնես։ Համեք կյանք ենք ուսում մտնի այդ երեխեն, աստվածաշուչը լրիվ միշտ ձերին եմ ես սովորեսնը, աստված էր բալիքները թով աշխատ ասեր ընեն, հետ նորահաս աղջիկներին կրթեք թո աշխատ ասեր ընեն, անով, դնով, չէ, տեսեք ինչ տարբեր մտածողություններ են մեր մեջ ի հայտ եկել։ Տեսեք, օրինակ մենք այսօր որ պատմեցի, մարդը ամուսնանում է, բսակներ ունեն, հա, ունեն, բայց անաստված մարդիկ են, այ մարդ, մի հատ ծրած տարած մի օրհնություն արա, մի հատ սովորած արա, դուք էլ ճառերն ասում եք, աղջիկներին ասում են, ասում են, հնազանդ ես, ասում են, չէ, ես մի օր կամոր եմ, այս մենք իրանում չունենք է պսականեք, ունե անպեղծ է վրան, իրոնել կանան մեկին ասեց, հա, այո ասեց, ասեց, կարոլ ասցուտ ես ասեց, ասեց, կմզացի կանցարան, այո, այո, այսինքը մենք տեսեք, մենք հիմք չունեցող քրիստոնեություն ենք սարքում, այսինքն կարանք եկեղեցական խորհուրդը մարդուն պատմենք, լսում ես, հա, առանց դարձի, առանց ապաշխարության, առանց Աստծո հետ հաշտվելու, առանց Աստծո ուղարկած խաչար Քրիստոսը ընդունելու, առանց ամիտենական կյանք ունենալու, առանց մեղքերի թողության, առանց սատանայի ճիրաններից ազատվելու, հա, չէ՞ մամ, հեջ գնացել եք, բաժանվածներին բաժանեք, հաշտեսեք, որի մաստան ես, որ առաջ որ խոսք էին հասկանում ենք, իրավ չես հասկանում, չմ, ինչ ես ես ասա, իրավ հատ մեկը, ասմա ես սենց եմ կրտում, ոչ մեկը, եվ եսի շատ վատ բանա, այսի աստո անեց կնամել վրա, դրա համար մենք պետի ժամանակ առ ժամանակ կանգնենք ու քննենք, ինչ գիտեն մեր տարեցիկ մեր հավատքի մասին, տեսեք, մենք գիտենք, որ դու գնանք քահանայմություն գիգան հաղորդություն վերցնենք, չէ, լավ ա որ գիտեն, բայց հետա առաջի քայլը որ էդ մարդը պիանի, ոչ, նա պետի հաշվել Աստծո հետ, մենք պետի նրան հստակ քարզենք, Աստված իր միածին որդին տվեց,
ով որ նրան հավատա, հավիտենական կյանք կունենա եւ հավիտյան չի կորսվի։ Այո։ Ուրեմն մենք ստերից պատի սկսենք։ Մկրտված ես, մկրտված ես, ով ուսում ես երբի։ Իմ երեխեն նույն ավետարանը պետք է լսի, ինչ որ ձեր հարևանը, բոլորը նույն ավետարանը։ Եվ մենք երկրորդ բանը որ ուզում եմ ասել, օրինակ ավետարան նշանակում է բարի նուր, չէ՞։ Հա՞։ Դες դուից բացնել ու նուրն ես ասում։ Ասես ես գնում խոստանալով էլի մեխ եմ գործում։ Ասես մարդկանց հետ խոսա, ի՞նչ է անորոշություն։ Այո։ Ես ո՞նց դարձել եմ, ես ամենից ասի Տեր Աստված, ես մեղավոր եմ, եւ ես մեղավոր դիրքս մնում ամեն ինչ եմ ներել, չէ՞։ Դրա համար Մահամեդ Սիմանտներին էլ կանանային բան, ինչի՞ համար մարդը միշտ մեղավոր է, չէ՞։ Այո։ Մեր մեղավորը դեռ անընդհատ չդնենք Աստծոս գահի, ապա Աստծո գահի դնենք Հիսուսի արդար լինելը ու փրկությունը, որպեսզի կյանք ունենանք եւ ել ավելի կյանք։ Ուրեմն մեր շրջապատողները չմտածեն քրիստոնեությունը մռայլ սոված մնալու կրոնա։ Քրիստոնեությունը բարի լուր է եւ մեր հարազատները բարեկամներին մենք պատմենք այդ բարի լուրը։ Մենք Աստծո հետ հաշտություն խաղացում ունենք Հիսուս Քրիստոսի միջոցով։ Մեր բարեկամները այս բարի լուրը պետք է լսեն, ոչ թե այսօր ինձ տեսակ ինչքան վախացի։ Սատանաները գան, բարով կան, բարով գնան։ Հիսուսի արումն ա վրես քրիստոնի մտքին։ Այսօր շատ։ Մենք սատանայից վախենալ, սրանից նրանից վախենալ ու բերենալ։ Մեկ էս գործը, մեկ արի։ Մի բռնի պահի, անկեղծ հենց նույն ժոպեին էլ մեղա արի։ Եվ Աստծո որդու Հիսուս Քրիստոսի արյունը ի՞նչ արի։ Սրբում ա մեզ ամեն մեկի, միշտ բարի լուրը ունեցեք ձեր մեջ։ Չարմորել էս որ աշխարհը մեկնա։ Ստացել ենք։ Հա, գնացեք հենց հիմա, ռազը միացնեք, մի աղբար, ամբրելս ես։ Էլ որ ասեք, դա ֆերոստացուց միացնեք, երի ծանրես կանամ, միացնեք։ Ինչ ասում, դա Ամերիկայում ասում, դա Նիկոլսոն կապողով ավտոբուս շեղա միլիցիկի վրա կրակել են վերելա, ասում բացել են, տեսել են միապետ երի իրա երեխեքի մեջ։ Այն մարդ հատ քեզ չես բանալու խղճում, մեղ պետ է լինի։ Ինչ լավ լուր պտի լսես, հա։ Մեր պտի լավ լուրը տանք, մենք էլ վատ լուրեն ենք տարել։ Ինչ մենք էրի թողություն։ Դու որ գնացի մեղա եկար հաղորդություն վերսի, չէ։ Հետո էլի մեղ կես գործում, ժանի կերի սաղ կյանքը քո մեղ կերով, բայց Քրիստոս ստացման, եթե Աստված ձեզ ազատի մարդու որդի, դուք ազատ կրնեք։ Ուրեմն ոչ միայն ձեզերի թողություն կա, այ ի՞նչ կա։ Խաղություն է կա, խաղություն։ Ուրեմն Աստված որ մեղ է չտացի, խաղություն չանի։ Օրինակ սրտոցի, չէ՞, որի թողքը սպանի։ Աստված ասում է չեմ սպանում, խաղություն եմ անում, թույլ եմ տալի դատաստանին այդ որ չխոստով արել ստացի, այդ վեհքի համար քեզ դատեմ, դու ինչ ես ասում հիմա։ Մնամ, բայց եթե դու վեհքեր կա, որ անընդհատ գործում ես, չէ՞, դու կարաս խնդրես Աստծո ողորմությունը, որ դա քեզ այդ վեհքերից ազատի։ Իհարկե մնամ, եսի մեր դարձի կար ու Աստծուն մոտենալու ուղ դնամ, նայ ես ուղտ եմ պատմում Աստծո, Աստծ արդարա ես մեղավոր, չէ։ Ես էլ այդ պահի սուտ դարա, հավատքով ես սուտ դարա, բայց ես նույն մեղավոր եմ, ու Աստծ նույններով եմ ա։ Ինչ չէ Աստծո, ես էլ խանասի, ես էլ սուտի ասկանամ։ Տեսարակ լուր չարցեն եք, իպես, մենք ես երկրորդական չնայենք ես արցենիք։ Դու անընդհատ քո մեղքը առաջ ես բանում, չէ՞։ Աստված է դասնա բալաջան, Աստվածան։ Դու էլի դարձի գալու ժամին ես ասել։ Դու մեղավոր ես, ես արդար։ Ես մեղավոր մարդում փրկելու համար
աստված չի աստված Նայք հզորությունը ձեզ պատմեմ Նայ միջև այսօր սովետը ո՞նց փլավ գիտես աստված փլեց աստված ասում է ինչ չծառայող ազգու թակավարությունը պիտի կործանեմ դժբախտաբար այսօր կարող է եթե մեր երկինն էլ վաղնեն ճամփով գնասեն ժողովրդին հակառակ աստված խփելու է աշխարհանի սաղի Այսօր այսօր թոշակառուն ոչ կարմա տան հարկ կա, ոչ գազի հարկ, ոչ լույսի, ինչ անեն։ Մենք մայմունություններ ենք բռնել։ Մայմունի ճամփեն շատ ուրիշ է, հազանանոց է տան։ Եվ մենք հստակ հասկանանք, որ ժողովրդի հետ խաղանողը, Աստծո հետ է խաղանում։ Ասում է ձեր աչքին կպնողը, չէ՞, ո՞ւմ է կպնում, ինձ է կպնում։ Աստված թողերի շանավորներին հանճար դա փոքր իրացածք։ Ամեն։ Այո, ի՞նչ է արել։ Ասեմ իրա սուրբ երկունը դնի դրանց արդի մեջ, որ Աստուծո երկինը։ Երկես որ դնի։ Հարկարություն ունի։ Շատեր մեզնից սկսած։ Մեզնից որ սկսած մենք մեր երկյուղը դնենք մեր մեջ, սա երկյուղով կլինի, կլացնենք, հա։ Ճիշտ է։ Ես նյութի մասին ի՞նչ հարցեր ունեմ։ Ուրեմն մենք զուշ բնակ մեր ընտանիքի անդամների բաց նորեր չլսենք, բարի նոր քարոզենք, ավետարանը քարոզենք, որ Քրիստոսի անունով մենք ունենք մեղքերի թողություն և քարոզություն։ Հա՞։